շատ վիրավորական արտահայտություններով մեր ակցիային վիրավորեց ընդդիմությանը ով վիրավորեց աշխատակիցը վիրավորեց հիմա ամաչում եմ ասեմ ինչ ասեց հարգելի լրագրողներ հորդորեցի հանգստանալ շարունակեց իր դմանատիպ անկիրթ ուրեմն վիրավորական արտահայտությունները ընդդիմության լիդերների ընդդիմության հասեն նաև ինք ուսակցության ղեկավարի հասեն ինչից հետո սկսվեց երբ որ մենք գորում ենք Նիկոլ Հերացի անում ենք մեր ակցիան իմ հերախոսը պարոն Հերցյան ձեզ խփել հարվածել են ինչ չեն հարվածել հարվածներ չի եղել ընդամենը հրմշտոց Եվան այսպես քաղաքապետանում հրմշտոց որտեղ պանջում ենք պարոն Փաշինյանի հրաժարականը եւ մենք մասնակցում ենք երթով գնում ենք դեպի հանրապետության հրապարակ հարգարժան աշխատողը Ահա չեմ ճանաչում։ Վիրավորական, ուրեմն արտահայտություններով սկսեց վիրավորել ընդդիմադիրների ղեկավարությանը, մեր կուսակցության ղեկավարությունը այստեղից ու ձերքով, ոտքով կարծես խուլիգանական դասավորում